Բրագուայտ ընդունվելու պատմություն իրականում էլ հետաքրքիր զվարճալի պատմություն է, որտեղ լրիվ ռանդոմ էր։ Ես UNC-ի Sharp-ը անում, չէի մտածում Java-անելու մասին ընդհանրապես, ու տենց իմ պրոյեկտների վրա էի աշխատում, հարցեր ման գալիս, թե կորֆոլում նայում էի, ու տենց տեղ գրածա Junior UI Engineer Bootcamp։ Ասացի, why not, մտա, տեսա հայկական կոմպանիա, դիմեցի, ու bootcamp-ը գնալու ընթացքում ծանոթացա Rockbot-ի դևերի հետ, ու ես հասկացա ինչքան բան չգիտեմ ու կարամ իրանցից սովորեմ, դա էլ եղավ մոտիվացիա Rockbot դիմելու։ Ամենամեծ challenge-ն էր, որ կարանամ full-time աշխատանքը համասարանետ համատեղեմ ցածր կուրսերում, բայց բախտս բերած կորոնա էր, սակ դասերը online էր, ու ես կարծա գործերից դասերն անեմ։ Yay! Աշխատանքի մեջ ամեն ինչ սիրում եմ, որովհետև ես ինձ comfort եմ զգում game development-ի մեջ, բայց որ տենց առանձնացնեմ, երևի այն կլինի, որ շատ creativity-ա պահանջում հենց game development-ը ու տեղը տալի զարգանալու ամենաբոլոր ձևերով։ Հոբիներս ամենապիտանին գործի մեջ դա էնա, որ ես խաղեր եմ սիրում ու խաղեր եմ խաղում, այդ նման է նրան, որ գրողը գիրքա կարդում, նույնն էլ խաղերը game developer-ի համար էլի։ Rockbot-ում շատ fan activity-ներ ենք ունեցել, չափից շատ, ու տես կոնկրետ նշելու կլինի երևի Sensei-ի ծնունդը, որտեղ գնացել ենք net cracker-ը, ես net cracker-ը սիրում եմ։ Այդ հարցը բախտս բերելա, որտեղ կոլեգաներիցս մեկը մեկից inspiring են, ու ես ոնց որ լիքը բան կարամ սովորեմ իրանցից, inspire-ը դինում իրանց գիտելիքներով, հաջողություններով, ընդհանրապես իրանց մարդ տեսակով։